Կիրովական one love, wow, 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 յուպի, յուպի։ Ես ժամերով կարամ ես բիթի վրա ռեպ անեմ, ու թե թեման մուզիկան ա, աշխատասեր կերպար եմ։ Ես հայոցից զրո եմ, չեմ եկարում տեքստը կետադրեմ, բայց ամսում լսում ա միլիոն, ինչ ուզում եմ թելադրեմ։ Ինձ ճանաչում ես անձամբ, թե լսել ես կողքից, կողքից խոսացողը փախնում ա դաժե իմ շողքից։ Ես ռայոնցի տղա եմ, բայց ձենս ելնում ա նորքից, այնքան եմ սիրում ռեպը, կարդալու եմ դաժե մորգից։ Իմ անունը պետք չի քեզ, կեղծ անունը Սիրուս ա, սթրիթ Սթարսն ա խումբս, որը եղավ ցիրուցան, ու вообще իմ հետ աշխատելը ոնց որ թե բարդ բան ա, թող ավելի բարդանա։ Ուժե կլինի 7 տարի, ինչ ես ամենի մեջ եմ, նմանվել եմ օտարի, ու ինձ ինտերես չի հեչ էլ դուսը տենաս մոտարի, ավել նորթություններ պետք չեն, թուղթը հասավ նոտարին, ջոգեց անծանոթ հայջը, մարտի ձյունը հալավ, կիրովական one love, ես կարոտել եմ անկեղծ, իմ ռայոնը հալալ, իմ իսկական տղեքին, իմ իսկական տունը։ Կարոտել եմ պիզդեց երգում, մտնում դասատուները արգելում են ռեպ անեմ, հիմա սաղ երգերիս տակ վստահ եմ, որ ներկա են, դասարանի աղջիկները մի տեսակ էին նայում, հիմա համերգներիս առաջին շարքում են կայնում։ Ավարտեցի իրավաբանականը, բայց ես կապ չունեի կուրսիս երեխեքին, իմ արև թե ճանաչում էի, ու երբ արդեն ուսանող չէ, հելա եկա Երևան, երգից բացի ուրիշ բան անող չէ, կտրուկ պերևալ։ Այ քեզ իբի խումբն ես թեթև քամի արեց, հայտնվեց ճիշտ տեղում, ճիշտ բաներ կիրառեց, տղեքից մեկը գժվավ, մեկն է գնաց ուրիշ տեղ, առաջինը հասկացավ, որ երկրորդը ճիշտ ա միշտ է։ Դե մի վախտով ամաչում էի, որ մեկ-մեկ լինում էր ինձ դուսը ճանաչում էին, որ գալիս էին նկարվեին, չէի իմանում ոնց կայնեմ ու արագ մտածում էի, թե այդտեղից ոնց փախնեմ։ Հասկացա, որ տարբեր մարդ ենք ճամփի վրա աչարի, որտեվ կյանքը ունի բաներ, որ չպիտի վաճառվի։ Ձայնագրեցի մինիմումը ու բացեցի նոր կանալ, ու հենց նորն ա ստիպում հնի մասին մոռանալ։ Վերցրեցի նոր անուն, Հովոն փոխվեց նիգը, ու թե անկեղծ դժվար դրվեց այդ ամենի հիմքը։ Լիքը առաջարկ եղավ, ես ընտրեցի մենակ մեկը, ու երբ կես տարի անցավ, ինձ միացան տղեկը։ Ձեր գալը բարով, կպան Վրամն ու Արոն, ու տենց տարին տարով, դզվանք ամեն պահով, լիքը հիթ համերգներ, իրար քիթ կայնել ենք, մենակ բիթ, որ երգենք, լիքը միտք վայել ենք, в общем, սաղ լավ ա, անբացատրելի, մեկ է զգում եմ նենց բան, որ ինձ չի կարելի, զգում եմ, որ տաքանում եմ ինչ-որ աղջկա հանդեպ, ու տենց պրայեբատ ալնում մի կես տարով ռեպ, ամեն օր ես իրա հետ է առավոտից ուշ գիշեր, հիմա չեմ է հասկանում, մեզ երգում խի եմ հիշել, գողացել էր ժամանակս, գողացել էր մտքերս, սերը որի բան անգերս։ Մտքերումս ինչ կար, սաղ կապել է իրա հետ, մի քանի ամիսը մեկ ձևագրվեր մի հատ երգ, բայց դե ես միստր կորցնողս կորցրեցի իրան էլ, անցյալում ինձ սովորել եք, ներկայում չկիրառեք։ Եկավ 2020 թիվ, նարկաման ես չսարքի, ու թե անկեղծ մերսի իրան, ուրախ եմ ես արդի։ Էլի կպա գործերին, էլի նույն տղեքի հետ, ավելացավ Էդգարիկը կայֆոտ մի հատ դեմ, տարին ընկավ կես հակառակի պես, կյանքում հանկարծ չսպասես, որ էս տղեն կարա խաբի քեզ, թափվի տես, մեկ է մեջս առաջացավ լիքը հարց, ես ատում եմ, երբ գլխիս տակ դնում են փափուկ բարձ։ Կյանքը նենց դասավորեց, որ իմ հարցերի պատասխանը ինձ չտպավորեց, ունեի մի տարբերակ ու ավել չփնտրեցի, որը դաժե ձեռ էր տալիս ու հենց էդ էլ ընտրեցի։ Հիմա առանձին եմ ես, ինձնից առանձին տղեկը, բայց իմ ճամփեն էլ նույնն ա, նույն ձևով բռնած աղեկը, պատճառներ չօրինեք, չեմ ուզում լսեմ վարկած, ոնց ասում են ամեն լուրջ բանի հետևում աղջիկ ա կայնած։ Թե քեզ համարում ես ինձ լսող, տխրելու առիթ չունես, նույն Սիրիուսն ա, նույնն ա ամեն հնչյունս, իսկ թե զզվում ես ինձնից, բութդ ներքև իջացրու, ռեպի մոտ անավարտ ա, ես չեմ էլ վերջացնում։ Կարա քեզ դուր գա արածս, կամ է կարա հակառակ, իսկ թե իմ մասին ավել բան քո մաման, կամ քննադատելու ես, կամ է գնահատելու, իմ համար էդ կապ չունի, մեկա նույնն եմ անելու։ Եթե խոսում են քեզնից, էս երկու պատճառից մեկն ա, կամ նախանձում են, կամ է հետաքրքիր ա քո ներկան, կարա կորինը երրորդ, հետո չորս, հինգ, վեց, Սիրիուսը ոնց միշտ համբերությունով զինվեց։ В общем, երկնքից երեք հատ խնձոր ա ընկնում, որից մեկը ինձ, մեկը ձեզ, բա երրորդում, երրորդը կտայի քեզ, եթե հիմա ալներ դու, ես էլ ա իմ գործերով, իսկ դու հիմա ռեփլեյ տու։